Արդյոք ես Ժորա Սարգսյան, աշխատանքի զբաղվածության վարչության պետն եմ, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունում։ Նախ ուզում եմ շնորհակալությունը հայտնեմ բազմիցս այն խոսքի համար, որ ասացիք լավ նախագիծ է գրվել եւ ողջունեցիք շատ փոփոխություններ, որ նախագծով առաջարկում են եւ գնահատեցիք մեր աշխատանքը, որը տարիներ շարունակ իրականացնելուց հետո հանձնեցինք ձեր դատը։ Ես կփորձեմ առանձնացնեմ այն հիմնական փոփոխությունները, որի հետ կապված շատ խոսեցինք։ Շատ խոսեցինք կեսաթոշակային տարիքի հիմքով աշխատանքային պայմանագրի լուծման հիմքը հանելուց, եւ ինչքան խոսեցինք, ես այնքան համոզվեցի, որ մենք ճիշտ ենք անում, որ այս հոդվածը հանում ենք։ Փորձեմ հիմա հիմնավորեմ ինչու։ Քանի որ մոտ այն տպավորությունն էր, որ եթե աշխատողը կեսաթոշակի տարիքում է գտնում, կարող ենք աշխատանքից ազատենք, եւ այս նախագծով ստացվում չեն կարող ազատել։ Եկեք չմոռանանք, որ այս հիմքը ընդամենը մի դեպքի համար էր նախատեսած, երբ աշխատողը դառնում էր 63 տարեկան։ Այսինքն այնպես չի, որ եթե դուք ունեք աշխատող, ով 64 տարեկան է, 65, 67 եւ այլն, կարող եք այս հիմքով այսօր լուծել։ Ընդհանրապես սա միակ դեպք էր նախատեսում, եթե դուք պայմանագրում ի սկզբանե նախատեսել էիք, կարողանայիք ազատեք այն պահին, երբ աշխատողը դառնում էր 63։ Հետևաբար հարցը հետևանն է. ենթադրենք ունենք աշխատող 67 տարեկան։ Եթե ուզում ենք ազատենք, ու չունենք այդ հիմքը, ինչպես ենք ազատելու։ Պարոն Խզմանյան իր խոսքի մեջ ասաց, որ խնդիր ունի գործատուն հիմնավորելու համար իր կենտրոնացումը եւ այլն եւ այլն։ Ուրեմն պետք է մենք կարողանանք, չէ՞, հիմնավորենք, որ չի կարողանում կենտրոնալ աշխատանքի մեջ տարիքով պայմանավորված, որ կարողանանք ազատենք։ Իսկ դրա համար աշխատանքային օրենսգրքում կան մի շարք հոդվածներ, նաև Տիկին Բաթյանն է իր խոսքում նշեց հոդվածները, ես չկրկնվեմ, որը հնարավորություն է տալիս գործատուին գնահատելու աշխատողի աշխատանքային ունակություններն ու կարողությունները, եւ եթե կարողանում է արդյունքում հիմնավորել, որ աշխատողը չի կարող այդ պաշտոնը զբաղեցնել, աշխատանքից ազատել։ Հետևաբար եկեք չկապենք նրա հետ, որ պետք է աշխատողը դառնա թոշակառու կամ լինի թոշակառու, կարողանանք աշխատանքից ազատել։ Ընդհանրապես սա տարիք է, բայց աշխատունակության հետ եւ գործունակության հետ ուղիղ որևիցե կապ չունի, եւ նաեւ մենք այս փոփոխությունը ինչու ենք առաջարկում, որովհետեւ իրականության մեջ տեսանք սխալ կիրառում։ Ո՞րն է սխալ կիրառումը։ Երբ որ չեր ուզում գործատուն աշխատողին ազատել կենսաթոշակի հիմքով տարիքի լրանալու, պայմանագիրն էր փոխում, դարձում էր անորոշ ժամկետից որոշակի ժամկետով, հետո ժամկետի լրանալու հիմքով էր ազատում։ Եվ այստեղ ամենակարևոր հարցն էր առաջանում. ի՞նչ հիմքով էր կարողանում պայմանագիրը փոխել, երբ որ դա պայմանագրի տեսակը իական պայման է։ Եվ այստեղ գալիս է մյուս խախտումները, որը կատարում էր աշխատանքային իրավահարաբերություններում։ Հետևաբար այս ամենով է պայմանավորված, որ մենք առաջարկեցինք այս փոփոխությունը, քանի որ ինքը ավելի շատ խնդիրներ էր առաջացնում եւ խախտում էր աշխատողների իրավունքները։ Նաեւ հարց հնչեց, որ հետադարձության պետք է տանք թե ոչ։ Հետադարձուն տալու կարիք չկա մի պարզ պատճառով, որ եթե մենք ազատման հիմքը հանում ենք աշխատանքային օրենսգրքով, հետևաբար անգամ եթե գործող պայմանագրում դրա մասին գրված է, չկա հիմքը, հետևաբար չես կարող դու հրաման տալ, եւ հրաման տալուց պետք է ազատման հիմքին է հղում տաս, եւ հիմքը չունենք, հետևաբար չեն կարող աշխատողին աշխատանքից ազատենք, ու հետադարձության իմաստը այս պարագայում չկա։ Կարող ենք գրել զուտ նրա համար, որ հարցեր չառաջանան, բայց առնվազն դրա կարիքը չկա։ Նաեւ չմոռանանք 84-ի 1 հոդվածը, որտեղ ասում է, որ եթե օրենքը ընդունվում է բարենպաստ կարգավորումներով, ապա գործող պայմանագրերը պետք է համապատասխանեցվեն։ Իսկ պայմանագրի համապատասխանեցնողը, քանի որ գործատուն է, ստացվում է, որ այս պահանջը ուղիղ բարելավողի աշխատողի համար եւ համապատասխանեցնողը դառնում է, որ լինելու է գործատուն։ Նաեւ մենք շատ խոսեցինք կոլեկտիվ պայմանագիր եւ արձակուրդ։ Եկեք խոսենք կարճ արձակուրդների մասին եւս։ Այո, այդ փոփոխությունները տարբեր կերպ ընկալվեց։ Որոշները նշեցին, որ գործատուի համար բեռ ենք ավելացնում տուժերի տեսքով, եւ նաեւ հարցեր առաջանում, երբ այդ 2.5 տարին հաշվարկվելու եւ այլն, կամ ինչ է լինում կուտակված արձակուրդների հետ։ Նախ նշեմ, որ կուտակված արձակուրդների հետ կապված մենք մեկ հստակեցում ենք արել նախագծով, չնայած նրան, որ այդպես էլ մեկնաբանում ենք ներկայում, բայց հստակեցում ենք արել։ Հստակեցումը հետեւյալն է, որ ցանկացած պարագայում աշխատողը չի կորցնում իր կուտակած արձակուրդային օրերը։ Կուտակում է արձակուրդային օրերը սկսած 2005 թվականից բոլոր օրերի համար, եւ դրանից համար 2 տարիների համար, նաեւ այդ մասին Տիկին Տիգրանյանն է նշել։ Այսինքն այս մասով կարիք չկա հավելյալ կարգավորումների, քանի որ ուղիղ կարգավորված է, թե քանի տարվա համար է աշխատողը կուտակում, եթե արձակուրդ չի գնում։ Եվ իսկ ինչ վերաբերում է, ինչպես է կուտակված արձակուրդները տնորինվելու, տարբերակները երկուսն են։ Մեկը, որպես այդպիսին վերջնահաշվարկի դեպքում է տրամադրվում, եւ երկրորդը, այո, կարող են կազմել ժամանակացույց, եւ ժամանակացույցով այդ տարիների ընթացքում տրամադրեն։ Նաեւ խոս գնաց, որ վերին շեմ չկա։ Վերին շեմ պետք է չի որ լինի, որովհետեւ ամենամյա արձակուրդը տրամադրելու մասով կարգավորումները լինում է ժամանակացույցով, որը գործատուի եւ աշխատողի ազատ կամ արտահայտությունն է։ Իրեն կարող են նախապես ֆիքսել, ինչ պարբերականությամբ, ինչ ժամկետներում են
այդ կուտակված արձակուրդները տրամադրելու եւ այդ վերինշեմը կլինի իրենց պայմանավորությամբ սահմանված վերինշեմ։ Այնպես չի, որ աշխատողը կարող է գալ ասել, ես 200 օր կուտակել եմ, քանի որ 10 տարի չեմ գնացել եւ 200 օր հիմա գնում եմ։ Դա այդպես չի, դա քննարկումների արդյունքներով է դուրս բերվում։ Նաեւ մի քանի հարցեր կա, որոնց կուզեմ առադառնամ։ Մասնավորապես հարց հնչեց այն մասին, որ եթե աշխատողը իր հանգստյան օրը ներգրավում է արտաժամյա աշխատանքի, տոնական օրը ներգրավում է արտաժամյա աշխատանքի, ինչպես է կատարում իր վճարումը, այստեղ երկու երաշխիք է ունենում աշխատողը, քանի որ եթե ինքը տոնական օրը ներգրավել է աշխատանքի եւ արդյունքում աշխատում է 40 ժամից ավել, կլինի, որ ինքը աշխատել է եւ արտաժամ, որի համար կստանա արտաժամի հավելում, եւ տոնական կամ հանգստյան օրվա համար կստանա կրկնակի հավելում այդ հաջորդ երաշխիքի համար։ Նաեւ հարց ինչպես գործողման հետ կապված, որ կարգավորված չէ, եկեք այդպես չասենք, որովհետեւ ուղիղ կարգավորված է գործողման դեպքում հանգստյան օրերին վճարվելու թե չվճարվելու հարցը, մասնարարպես այն կարգավորում է կառավարության 2335 որոշմամբ, որտեղ նախատեսված է, եւ նաեւ 209 որոշմամբ, որտեղ տրված է սահմանումը համաձայն, որի գործողումը նույնն է, ինչ աշխատանքային պարտականությունների կատարում, ուղղակի ոչ աշխատանքի վայրից։ Հետևաբար, եթե դուք գտնվելով գործողման մեջ շաբաթ եւ կիրակի օրերին չեք աշխատում, ուղղակի սպասում եք, որ հաջորդ երկու շաբաթի օրը գնաք եւ կրկին ձեր գործողումից բխող պարտականությունները կատարեք, չեք վճարվելու դրա համար։ Բայց եթե այնպես ստացվի, որ շաբաթ կամ կիրակի օրերին դուք արտերկրում ներգրավեք աշխատանքների մեջ, այս պարագայմյան նոն հնարավոր կլինի ձեզ վճարել, որովհետև դուք ստացվում է աշխատում եք, ինչի նույնա ինչ-որ աշխատեք, օրինակ գտնվելով Հայաստանի Հանրապետությունում։ Կամ մի օրինակի վրա, եթե դուք տոնական օր է Հայաստանի Հանրապետությունում, բայց դուք արտերկրում եք գտնվում եւ այնտեղ տոնական օր չէ եւ դուք այնտեղ գնում եք աշխատանքի, բնականաբար պետք է կրկնակի վճարվեք, այս մասով եւս ուղիղ հարցերը կարգավորված են։ Նաեւ նշեցինք, որ արձակուրդների հետ կապված կան ռիսկեր գործատուների համար, որ կարող է աշխատողը չգնա արձակուրդ եւ արդյունքում գործատուն տույժ վճարի։ Իհարկե նման բան չկա, որտեղ այդ ռիսկերը մենք մեղմում ենք ինչով կամ զսպում ենք ինչով, հնարավորություն տալով գործատուին առանց աշխատողի դիմումի իրեն ուղարկի արձակուրդ։ Հետևաբար չի կարող գործատուն տույժի ենթարկվի, եթե ինքը չի ուզում, որ ինքը տույժի ենթարկվի։ Ինքը ունենալու այն գործիքակազմը, որը հնարավորություն կտա իրեն 2.5 տարի ամենամի արձակուրդ չտրամադրելուց հետո աշխատողին, աշխատողի դիմումի բացակայությամբ պայմանավորված, դրանից հետո գնա։ Նաև խոսք հնչեց, որ հնարավորություն տանք գործատուին մինչև այդ 2.5 տարին լրանալը եւս աշխատողին առանց իր դիմումի ուղարկի արձակուրդ, դրանով նաև կուտակումներ չլինի։ Այս մասով ասեմ, որ նման բան չեն կարող նախատեսել, որովհետեւ չպետք է մոռանանք, որ գործող կարգավորումների համաձայն աշխատողը իրավունք ունի մինչև 18 ամիս իր արձակուրդը տեղափոխելու։ Հետևաբար, եթե մենք իրավունք տանք գործատուին առանց աշխատողի դիմումի այդ 18 ամիսների ընթացքում ուղարկի արձակուրդ, կստացվի ինքը կկործնի այն երաշխիքը, որով կարող են ինքը այդ ընթացքում տեղափոխություններ իրականացնել։ Նաև Տիկին Մանասարյանը նշեց 23 եւ 55 հոդվածների մեջ հակասություն, որ նկատուն ինչի մասն է խոսքը։ 55 հոդվածի համաձայն ասում է, որ կոլեկտիվ պայմանագիր, եթե կա կազմակերպությունում, վերաբերում է բոլորին։ Նաև կարող նրա մասին խոսք, որ կոլեկտիվ բանակցությունների հետ կապված, որ մենք կարգավորումներով նախատեսում ենք, որ եթե արմիության մեջ ներգրավված աշխատողների կեսից քիչն են, ապա կոլեկտիվ բանակցություններում միայն իրենք հանդես են գալիս իրենց անունով։ Այստեղ կարծում եմ հակասություն չկա երկու հոդվածների միջև, այն պարզ պատճառով, որ կոլեկտիվ պայմանագիրը եւ կոլեկտիվ բանակցությունները նույնը չեն։ Արդյունքում կարող ընդհանրապես կազմակերպությունը չունենա կոլեկտիվ պայմանագիր, բայց գնա կոլեկտիվ բանակցությունների, որովհետեւ կոլեկտիվ բանակցությունների ժամանակ, օրինակ, կարող են քննարկվել աշխատանքային հարաբերությունների բխող շահերից շահեր եւ ասենք, օրինակ, փորձեն իրար հետ համաձայնեցնել։ Եվ դրա հետ կապված կարող եմ հենց ցիտել կոլեկտիվ հարաբերությունների սահմանումը, համաձայն, որի կոլեկտիվ աշխատանքային հարաբերությունների կողմերը եւ նրանց ներկայացուցիչները իրեն շահերը համաձայնեցնելու եւ վեճեր լուծելու համար կարող են կոլեկտիվ բանակցություններ իրականացնել։ Օրինակի համար կարող են խորհրդատվական խորհրդակցությունների հրավիրեն մյուս կողմին։ Ոստի այստեղ կոլեկտիվ պայմանագիր ընդհանրապես կարող է նաեւ կազմակերպությունը չունենալ։ Խոս գնաց նաեւ համատեղությամբ աշխատանքի մասին եւ նաեւ, եթե չեմ սխալվում, ներկաներից մեկը ասաց, որ 0.25 դրույքի հետ կապված կարգավորում բերենք եւ այլն։ Նախ նշեմ, որ այդ հարցը կարգավորվում է ոչ թե աշխատանքային օրենսգրքով, այլ կարգավորվում է կոնկրետ ոլորտային օրենքով, տվյալ պարագայում ձերբերված օրինակում կրթության մասին, կրթության ոլորտի օրենսդրությամբ է կարգավորվում, համաձայն որի, այո, կան պաշտոններ, վարչական պաշտոններ, որոնք օրենքով իրավունք ունեն նաեւ զբաղվել դասախոսությունով, գիտությամբ, այսինքն կոնկրետ օրենքն են ենք թույլ տալի։ Եթե մենք գնում ենք աշխատանքային օրենսգրքի կարգավորումների դաշտ, ապա այնտեղ ամեն ինչ կարգավորված է համատեղությամբ աշխատանքի հետ, ինչն է կարգավորված չէ, այս նախագծով է կարգավորվում։ Մասնավորապես ինչ նկատունեմ հետեւյալը, որ
ուղիղ սահմանված է, որ համատեղությամբ կարելի աշխատել միայն հիմնական աշխատանքից ազատ ժամանակ։ Իսկ հիմնական աշխատանք ասելով մենք հասկանում ենք, երբ որ ավարտվում է մեկ այլ պայմանագրով նախատեսված աշխատանքային ժամը։ Ուստի, եթե աշխատողը միաժամանակ իր աշխատանքային ժամերի ընթացքում նաև համատեղությամբ է աշխատում, ուրեմն կամ պետք է թույլատրվի օրենքով, կոնկրետ ոլորտային օրենքով, կամ գործատուի ներքին կարգապահական կանոններով, այն էլ միայն այն դեպքերի համար, երբ որ աշխատողը ունի գիտական, մանկավարժական, ստեղծագործական ոլորտներում աշխատելու կամ իրավունք կամ ցանկություն եւ գործատուն դեմ չէ թույլ տալով որ աշխատողը այդ իր ցանկությունը իրացնի։ Նաեւ դուք մեր վերջին խոսքի մեջ դուք նաեւ եթե ձեր կներեք ուղղակի ձեր անունը չեմ հիշում, դուք ասացիք, որ ձեր պայմանագիրը պարբերաբար երկարաձգվել է եւ նաեւ Տիկին Տիգրանյանը նշեց աշխատանքային օրենսգրքի համապատասխան հոդված 95 հոդվածի 2-ի 1, որը հնարավոր որը իրավունք է տալիս աշխատողին իր պայմանագիրը որոշակի անորոշ ունենալու, եթե օրինակ մեկից ավելի անգամ երկարաձգվում է, բայց քանի որ պետք է մի բան նկատի ունենանք, որ այստեղ կան ոլորտներ, որի պարագայում եւ հենց այդ նույն 95 հոդվածում կա բացառություն, որ կարող է ամեն անգամ է պայմանագիրը երկարաձգվել կամ նորը կնքվել, բայց դրա արդյունքում պայմանագիրը չդառնա անորոշ։ Այդ այն դեպքերում է, երբ որ կոնկրետ աշխատանքի բնույթը այդպիսին է։ Եվ քանի որ դուք ասացիք, աշխատում եք Հայաստանի Պետական Տեսագիտական Համալսարանում, պետք է ասեմ հետեւյալը, որ դասախոսների պարագայում 1-1 տարով պայմանագիր կնքելը օրենսդրությանը չի հակասում, քանի որ այնտեղ կա ոլորտային սպეციფიկ կարգավորումներ, հետեւաբար ձեր պարագայում, եթե ձեզ հետ ամեն տարի կնքվել է պայմանագիր, արդյունքում ձեր պայմանագիրը չպետք է դառնա անորոշ, հետեւաբար եթե կնքվել լուծվել է պայմանագիրը ժամկետը դրանալու հիմքով, լրիվ օրինաչափ է, այլ կարգավորումներ իհարկե չգիտեմ մանրամասնություններ, բայց եթե զուտ պայմանագիրը լուծվել է միայն նրա համար, որ ժամկետն լրացել, կարգավորումները օրենսդրական թույլ են տալիս եւ այստեղ գործատուն ազատ է որոշելու պայմանագրի ժամկետի լրանալուց հետո ում պայմանագիրը շարունակի եւ ում պայմանագիրը չգիտեմ ժամանակի մեջ է շատ եմ ոնց արդեն չարաշահ բայց կարող եմ բայց 1-2 րոպե եւս եթե նաեւ խոս գնաց նրա մասին, որ մենք 147 հոդվածում փոփոխություն կատարենք եւ հերթափոխով աշխատողները, եթե օրինակի համար 24 ժամյա ռեժիմով են աշխատում, չէ, իրենց 1 ժամի հետ կապված այդ բացառությունը տան։ Ինչի մասն է խոսքը։ Խոսքը հետեւյալի մասին է, որ նորմալ աշխատաժամանակի ռեժիմով աշխատողները, իսկ 24 ժամյա ռեժիմով աշխատողները եւս նորմալ աշխատաժամանակի ռեժիմով են աշխատում։ Եթե նախորդ օրը տոնական է լինում, հաջորդ օրը տոնական է լինում, 1 օր 1 ժամով կրճատվում է։ Այս մասով կարգավորումը առկա է աշխատանքային օրենսգրքով, այսինքն նոր բան անելու կարիք չկա, եւ որն է կարգավորումը։ Կարգավորումը կայանում է նրանում, որ եթե նման աշխատողներ ունեք, ապա իրենց դեպքում կոմպենսացում այդ 1 ժամը, որ համարելով իրեն արտաժամ։ Քանի որ աշխատանքային օրենսգրքի 145 հոդվածը ուղիղ ունի հնարավորություն ասելու, որ հերթափոխի աշխատողի բացակայության պարագայում գործատուն իրավունք ունի բացառիկ դեպքերից մեկով իրեն ներգրավելու արտաժամի աշխատանքի, եւ չմոռանանք, որ տարվա մեջ կարող է 2-3 անգամ նման լինել օր թե չլինել, եւ հավելյալ կարգավորում պետք չէ, քանի որ աշխատանքային օրենսգրքով, ինչպես նշեցի, արդեն իսկ այդ հարցը կարգավորված է։